Բանակի օրվա արթիվ երկրի բարձրագույն ղեկավարությունն այցելել է Եռաբլուր զինվորական պանթեոն, հարգանքի տուրք մատուցել իրենց կյանքը հայրենիքի անկախության համար զոհաբերած հայորդիների հիշատակին։ Վարչապետը ծաղիկները դրել 2016 թվականի ապրիլյան քառորյա պատերազմի հերոսների՝ սպարապետ Վազգեն Սարգսյանի, Անդրանիկ Օզանյանի շիրիմներին և ծաղկեպսակ զոհված ազատամարտիկների հիշատակը հավերժացնող հուշահամալիրին։ Սահմանադրական դատարանի շուրջ ստեղծված իրավիճակը շուտով կհանգուցալուծվի։ Այս մասին Եռաբլուրում լրագրողի հարցինի պատասխան ասաց վարչապետ Նիկոլ Փաշինյանը, թե ինչ քայլեր են հաջորդելու սահմանադրական դատարանի շուրջ ստեղծված իրավիճակը շտկելու համար։ Նիկոլ Փաշինյանը հարցին չպատասխանեց, միայն շեշտեց, որ հանգուցալուծվելու է։ Հանրապետության նախագահ Արմեն Սարգսյանն այսօր Եռաբլուրում լրագրողների հետ զրույցում չպատասխանեց քաղաքական որևէ հարցի։ Մասնավորապես լրագրողները հետաքրքրվեցին, թե ինչ դիրքորոշում ունի նա կապված սահմանադրական դատարանի նախագահի շուրջ ստեղծված իրավիճակի և ազգային անվտանգության ծառայության նախկին տնօրեն Արթուր Վանեցյանի վերաբերյալ։ Ի պատասխան նախագահն ասաց, որ այսօր այդ թեմաների շուրջ խոսել չի ցանկանում։ Նախագահը միայն շնորհավորեց բոլորին հայոց բանակի օրվա արթիվ։ Անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանը լրագրողների հետ զրույցում անդրադարձավ սահմանադրական դատարանի շուրջ տեղի ունեցող իրադարձություններին։ Նա համոզված է, գործադիրն ու օրենսդիրը համատեղ քայլեր կձեռնարկեն, որպեսզի սահմանադրական դատարանի շուրջ ստեղծված իրավիճակը հաղթահարեն։ Իրավիճակին լուծում տալու ցանկացած քայլի մասին տեղյակ կպայն, քննարկումներ ընթանում են, գիտեք, որ քայլեր արդեն եղել են, նույն վաղ թոշակի մասին օրենքը և նաև ազգային ժողովի ձեռնարկած քայլերը բոլոր նպատակ ունեին հենց ճգնաժամը լուծելու համար, բայց քանի դեռ լուծում չի ստացել, շարունակել են քայլեր ձեռնարկել։ Սահմանադրական փոփոխությունները կարող են հենց լուծման մի ճանապարհը լինել։ Եռաբլուր այցելած պաշտպանության նախարար Դավիթ Տոնոյանից լրագրողները հետաքրքրվեցին, թե ինչ է հիշում իր զինվորական ծառայությունից։ Շատ տարբեր բաներ ասաց Դավիթ Տոնոյանը ու հստակեցրեց, որ դժվարությունները շատ են տպավորվել, օրինակ առաջին անգամ համազգեստ ու ճտքավոր կոշիկներ հագնելը։ Դավիթ Տոնոյանն անդրադարձավ նաև հունվարի 25-ին Կապանում մամուլի ասուլիսի ժամանակ վարչապետ Նիկոլ Փաշինյանի արած հայտարարությանը, թե կառավարությունը փակել է 80-ականների զենքի ամոթալի էջը։ Եվ այն կարողությունները, որոնք որ անհրաժեշտ են զինված ուժերում իրենց խնդիրները կատարելու նպատակով, ավելացված են, ես այսպես ասած ռազմական գաղտնիք չեմ բացահայտի, բայց տասնյակ տոկոսները, այսինքն մեր կարողությունները բավականին մեծացել են։ Երկրապահ կամավորականների միության նախագահ Իմքայլը խմբակցության պատգամավոր Սասուն Միքայելյանն այսօր Եռաբլուրում հրաժարվեց պատասխանել քաղաքական հարցերին, շեշտելով, այսօրվա թեման բանակն է։ Խնդրում եմ բոլոր զոհվածների տանիքների առաջ հարկ ու պատի մեր տղերքին, որ մենք կարողացանք այսօր արդեն մեր բանակը 28 տարեկան է և իրանց արյան կյանքի գաղափարի շնորհիվ հարկ ու պատի նրանց մենք էլ պետք է միշտ լինենք միասնական, համախմբված։ Իսկ ինչ աշխատանքներ են կատարվում բանակը նոր տեխնիկայով համալրելու ուղղությամբ։ Բանակը միշտ պետք է համալրվի, այսօր էլ համալրվում, վաներ պիտի համալրվի, նոր սպառազինություն պետք է հագեցվի մեր բանակը, ամեն ինչ էլ արվում է, մանրամասնի ինչ է կատարվում բանակում։ Թե Արցախյան ազատամարտի սկզբին, երբ դեռ բանակը ձևավորված չէր, թե ապրիլյան պատերազմին ինձ հստակեցրել են, որ աշխարհում չկա մի զենք, որ կարող է հաղթել ոգուն։ Այսօր Եռաբլուրում ասաց սպարապետ Վազգեն Սարգսյանի եղբայրը Արամ Սարգսյանը, բայց նաև կարևորում է բանակի զինվածության մակարդակը։ Ինձ շատ ուրախացնում է նախ սպառազինությունների մրցավազքես ընթացքում նոր զենքերի, նոր զինատեսակների գնումը, ի նկատի ունեմ սու ինքնաթիռները, ի նկատի ունեմ նաև հակաօդային տոր համակարգերը, որոնք վերջի շրջանում գնեց հայկական բանակը, հավատացեք, որ դրանք բավականին լուրջ զենքեր են և հակառակորդը որոշակի գործողություններ անելուց առաջ այդ ուղությամբ մտածելու է։
Երաբլուրում էին նաև ապրիլյան պատերազմում զոհվածների մայրերը։ Նրանք հուզմունքով հիշում էին իրենց որդիներին, բայց առիթն օգտագործեցին բարի ծառայություն մաղթելու նրանց, ովքեր այս պահին ծառայության մեջ են։ Թող մեր զինվորների համար կյանքը միշտ ուղիղ գծի նման արդ լինի։ Թող ոչ մի զինվոր, թող ես ուզում եմ, որ բոլորը կենդանի մնան։ Մեր սահմանը պահող զինվորներին մաղթում եմ անփորձանք ծառայություն, վերադառնան իրենց հայրենի տունը, իրենց մամաների գիրկը, հայրենի ծուխը ծխան, լինեն անփորձանք այսօրվա օրը, որ մենք գոյատևում ենք, ապրում ենք, սահմանապահող զինվորների շնորհիվ, որ ունենք հանգիստ խաղաղքում։ Ամերիկայի Միացյալ Նահանգներում բնակվող ազգությամբ հայ տնտեսագետ Տարոն Աճեմողլուն մի քանի անգամ զրուցել է վարչապետ Նիկոլ Փաշինյանի հետ, բայց հեռավորությունն առայժմ թույլ չի տալիս իրական օգնություն ցույց տալ։ Ամերիկայի ձայնի հետ զրույցում նա բոլոր դեպքերում մի քանի խորհուրդ է տալիս։ Կարծում եմ, Հայաստանն առաջ էր շարժվում նույն ուղով, որով անցնում են հետ խորհրդային երկրները։ Այն ուներ լավ կրթված աշխատուր, սակայն թույլ ինստիտուտներ, որոնք զավթվել են և չարաշահվել կոռումպացված քաղաքական գործիչների կողմից, ինչի արդյունքում կոռուպցիան դարձել էր լայնածավալ։ Արդյունքում ժողովրդավարությունը չկայացավ և երկիրը այդպես էլ չօգտագործեց իր ողջ ներուժը։ Ուստի Հայաստանի համար կարևոր հարցերից է կարգավորել ինստիտուցիոնալ այս խնդիրները։ Շիրակի մարզում գարնանացանը վտանգված է, սերմացույի պակաս կա։ Սրանից բացի սպասելիքներ չկան աշնանացանից աննախադեպտակ եղանակի պատճառով։ Շիրակի մարզպետարանի գյուղատնտեսության և բնապահպանության վարչության պետ Մովսես Մանուկյանը նշում է. Այնքան էլ լավ ծորեններ չունենք, որ գնացել են ծմռազման։ Աշնանացանի վիճակը համեմատած նախորդ տարիների հետ ավելի վատ է, քան նախորդ 2-3 տարիների։ Եվ ծավալի առումով, և որակական իմաստով, որտև ձյան տեղումները չլինելը նաև հնարավորություն տվեց այն եզակի օրերը, երբ ջերմային ռեժիմը իջավ, ասենք, մինուս 15 աստիճան և բարձր, այդ դեպքում վերին թպերը, որոնք բաց էին, դրանք բնականաբար այսօր արդեն ցրտահարված են։